Այդ տոտոշները մաքրենք։ Այս փոքրիկի պես իր ընկերներն էլ հրաժեշտից հետո խմբասենյակ գնացին մանկապարտեզի աշխատակցուհու ուղեկցությամբ։ Երեխաները ներս մտան մեկ առ մեկ, ծնողներն արդեն տեղյակ էին, ներս մտնել չի կարելի։ Գծանշանների վրա սպասեցին այնքան, մինչև մանկապարտեզի բուժքույրը երեխաներին ջերմաչափեց։ Եթե բժշկական գործիքը որևէ երեխայի մոտ մարմնի բարձր ջերմաստիճան ցույց տար, ծնողը նրան պետք է հետ տաներ։ Մանկապարտեզներում երեխաներին ջերմաչափելու են օրական 2 անգամ։ Այդպես է սահմանված ուղեցույցում, որտեղ նշված է նաև սոցիալական հեռավորության մասին, բայց որքանով է հնարավոր օրինակ խաղալու ժամանակ երեխաների միջև ապահովել անհրաժեշտ 1.5-2 մետր տարածությունը։ Դա ամենադժվարն է մեր աշխատանքում, որովհետև իսկապես խաղի ընթացքում բավականին բարդ է սոցիալական հեռավորությունը պահպանել, այն էլ միջին և կրտսեր երկրորդ խմբերում։ Համենայն դեպս պիտի փորձենք հնարավորինս։ Այժմ քիչ թվով ծնողներ են երեխաներին մանկապարտեզ տանում։ Երևանի թիվ 10 մանկապարտեզում այսօր սպասում էին 10-ից 15 երեխայի։ Հաճախելիությունն ինչ ընթացք կստանա հետո, չեն կարող կանխատեսել։ Ծնողները հստակ պատասխան չեն տվել։ Որոշում կայացրած ծնողների մոտեցումն ու վերաբերմունքն էլ այսպիսին էր։ Ամեն դեպքում շփումը մենք էլ քանի աշխատում ենք, դրսի հետ շփումը կա։ Դեմ տվախությունները, ինչպես որ բոլորը, այնպես մենք հիմա պահպանելով կանոնները աշխատում ենք, անենք այնպես, որպեսզի խուսափենք։ Բոլոր տեղ էլ կա վտանգը, կա, չեն կարող, բայց կարծում եմ ճիշտ միակ նպատակը ճիշտ էր, որ մանկապարտեզ այցելի սիրո բերել ենք։ Մայրիկները նաև հավատացին, որ երեխաներին ստիպողաբար չեն բերել, նրանք իրենց կամքով են եկել։ Փոխտնօրենն էլ ավելացրեց, լաց լինող երեխաներ չեն եղել։ Օրվա երկրորդ կեսն է, երեխաներն արդեն տուն են գնում, նորից ջերմաչափվելով ու նորից մեկ առ մեկ։ Եթե օրվա սկզբին մինչև բուն աշխատանքներին անցնելը մանկապարտեզի աշխատակիցները պարետի ցուցումների մի մասի վերաբերյալ խոսում էին դեռ գործնականում դրանք չկիրառած, ապա աշխատանքային օրվա ավարտին արդեն ներկայացրին իրենց մեկ օրվա փորձը։ Մեր քառակուսիները մեծ են և սեղանների շուրջ մի բալիկ ենք այսօր նստացրել։ Խմբում այսօր ունեցել եմ 7 երեխա։ Ուտելուցել են նստե մենակ, քանի որ իրենք դպրոցական խումբ են, չեն քնել, դա ծնողներն էլ արդեն որ դեպի դպրոց են գնում, չեն քնել։ Մի քիչ դժվար էր, բայց պահպանել ենք այդ հեռավորությունը խաղալուց, անընդհատ դե երեխային ուզում են իրար հետ շփվել, բայց ամեն մեկին մի անհատական սեղանի շուրջ նստեցրել ենք։ Լավ զգացին շատ, կերան, նորմալ, իրանց սիրած սնունդը։ Աշխատակիցները նշեցին, որ իրենք էլ անընդհատ եղել են ձեռնոցներով ու դիմակներով, որոնք ամեն 3 ժամը մեկ փոխարինել են նորով։ Իրենց դաստիարակների այսպես ասած դիմակավոր լինելու հանգամանքը երեխաներին զվարճացրել է։ Նույնիսկ ծիծաղում էին մեզ վրա։ Քանի որ COVID-19-ը այս հաստատություններում էլ իր պայմաններն է թելադրում, հատուկ բացատրական դասեր են ավելացվել ավակ խմբերի համար։ Նրանց նախադպրոցական կրթության այս փուլում ներկայացնում են կորոնավիրուսի կանխարգելման ուղղված միջոցառումները։ Մանկապարտեզներից ասացին, որ դա անում են այնպես, որ երեխաների շրջանում վիրուսով պայմանավորված վախեր չառաջանան։ Այսօր մայրաքաղաքի մանկապարտեզներից միայն մեկն է փակ մնացել։ Մեր տեղեկություններով աշխատակիցներից մեկը համարվում է չհաստատված, բայց կորոնավիրուսին բնորոշ ախտանշաններ ունեցող անձի կոնտակտավոր։ Այդ մանկապարտեզի աշխատակիցներին թեստավորելու որոշում է կայացվել։ Թամարա Մուրադյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոնտ։